Շիրակի մարզպետն Ազելի Բաղդասարյանն այսօր հյուրընկալել է Հայաստանում Եվրոպական միության դեսպան Անդրեա Վիկտորինի գլխավորած պատվիրակությանը։ Ձերդ գերազանցություն, տիկին դեսպան, ուրախ եմ ձեզ կրկին հյուրընկալելու Շիրակի մարզում։ Մեզ համար առանձնակի կարևորություն ունեն այն նախաձեռնությունները, որոնք իրականացնում է Եվրոպական միությունը մեր մարզում։ Ինձ համար, որպես մարզպետ, կարևոր է, որ իրականացված ծրագրերը հասանելի և տեսանելի լինեն մեր ազգաբնակչության համար։ Ողջունելով դեսպանին, նշել է Շիրակի մարզպետը։ Ինձ համար շատ կարևոր է, որ Շիրակի մարզը յուրաքանչյուր բնակչի հասանելի լինի և տեսանելի լինի այդ աջակցությունում, հատկապես ուղատնտեսության տուրիզմի ոլորտում դա շատ նկատելի և հասցեական է յուրաքանչյուր քաղաքացիներ։ Ուզենամ նկատել, որ մեր այս հանդիպմանը զուգահեռ այսօր ԿԱՅԱ-ի պրոյեկտով մեկ միջոցառում անցկացվում է մեր հեռախոհամայքներից Ամասիայում և սա հատկապես շատ հաջողված համագործակցություն է։ Անդրեա Վիկտորինը շնորհակալություն է հայտնել մարզպետին ընդունելության ու արդեն ձևավորված համագործակցության խորացման ուղված գործնական քայլերի համար, նշելով, որ ամենևին պատահական չէ, որ այսօր Շիրակ այցելած պատվիրակության բոլոր անդամները կանայք են, քանզի իրենք նպատակ ունեն քաջալերելու և աջակցելու Շիրակի մարզպետին որպես կին ղեկավարի։ Տիկին մարզպետ, ուրախ եմ ձեր հիանալի մարզում կրկին լինելու համար։ Շիրակի մարզն ու մասնավորապես Գյումրին շարունակում են մնալ մեր օրակարգում։ Շուտով նոր ծրագրի մասին կազդարարենք։ Խոսքը Գյումրու զարգացմանը նպաստող նոր տնտեսական ծրագրի մասին է։ Ես ուզում եմ ընդգծել ձեր անձնական նախաձեռնողականության կարևորությունը համագործակցության ամրապնդման հարցում և վստահ եմ, այո, համագործակցությունը կլինի շարունակական։ Նազելի Բաղդասարյանն անդրադարձել է Շիրակցի գերիների հայրենադարձման խնդրին, կարևորելով դեսպանի ջանքերը խնդրի լուծման հարցում։ Անդրեա Վիկտորինը նշել է, որ Եվրամիությունն ամեն ինչ անում է տարածաշրջանում խաղաղության լիարժեք հաստատման ուղղությամբ, ինչի ապացույցը Եվրամիության դիտորդական առաքելությունն է հայ-ադրբեջանական սահմանին։ Կողմերն անդրադարձել են համագործակցության նարնջվող մի շարք ծրագրերի, քննարկել փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող մի շարք հարցեր։